դիտում եք առաջին դրատվականը, վերջին զարգացումներն ամփոփում է Վալոդիա Մուշակյանը բարի օր, մինչ այդ զարգացումներին անդրադառնալը, հավանեք, սեղմեք զանգակի կոճակը եւ միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում, Facebook-ում, YouTube-ում եւ ձեր մեկ Քայլով մեկ բաժանորդագրությամբ հավանումով կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել, իսկ մեր ձայնը հերթական անգամ իշեցնեմ օպերատիվության, ճշնամական ու կեղծ նարատիվների դեմ պայքարի մասին է։ 19 օր շարունակ Արցախը շրջափակման մեջ է, այսօր Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստանի տարբեր մասնագիտացված բժշկական կենտրոններ են տեղափոխվել 3 հիվանդներ։ Նրանք օրեր շարունակ գտնվում էին տեղի բժիշկների հսկողության տակ։ Արցախը բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները Արցախում Արևիկ բուժմիավորումում 12 երեխա գտնվում են նորաստային եւ վերակենդանացման բաժանմունքներում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 12 բուժառու գտնվում են վերակենդանացման բաժանմունքում, որից 5-ը ծայրահեղ ծանր վիճակում են։ Բժիշկների կողմից կատարվում է հնարավորը հիվանդների վիճակը կայունացնելու համար։ Հայաստանը դիմել է միավորված ազգերի կազմակերպության արդարադատության միջազգային դատարան Ադրբեջանի դեմ ռասայական խտրականության վերացման կոմիտեի վարույթի շրջանակներում։ Ինչպես տեղեկացնում է միջազգային դատարաններում Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը, Հայաստանը խնդրում է դատարանին Ադրբեջանից պահանջել դադարեցնել Լաչինի միջանցքի շրջափակումը եւ ապահովել միջանցքով մարդկանց տրանսպորտային միջոցների եւ բեռների անխափան ու ազատ տեղաշարժը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է Ամանորի եւ Սուրբ Ծննդյան տոների արթիվ պետական կառավարման համակարգի ներկայացուցիչների համար կազմակերպված ընդունելությանը ելույթով ամփոփել անցնող տարին։ 2018 թվականից մենք ավելորդ համեստություն ենք ցուցաբերել, մտածելով, որ լավ դե մենք պետական կառավարման համակարգում հիմնականում նոր ենք, ամենտեղ տենց կտներս չխոթենք, չգնանք, չմտնենք, այնտեղ որտեղ մենք չենք մտել, այնտեղ որտեղ մենք թողել ենք ստերիլ, ասել ենք այդ համակարգը պետք է որ կայացած լինի, թողենք ինքը իրանով ապրի, այդտեղ մենք ունեցել ենք ամենամեծ ձախողումները, եւ ընդհակառակը այնտեղ որտեղ մենք այսպես ասած մտել ենք եւ գործ ենք արել, սխալվել ենք իմիջիայլոց այդ գործը, բայց այդպիսի ոչ մի համակարգում ենք ձախողում չենք ունեցել։ Ունեցել ենք դժվարություններ, ունեցել ենք սխալներ, որ մենք ինքներս ենք տեսել, որ սխալ են, բայց ձախողում այդպիսի ոչ մի համակարգում չի եղել։ Ընդհակառակը, այնտեղ որտեղ այդ հեղափոխական երանդով մտել ենք, մի տեղ իմացությամբ, մի տեղ ինտուիցիայով, բոլոր այդ տեղերում մենք ունեցել ենք կոնկրետ հաջողություններ եւ ցավը ցավալի է, որ մենք այն համարձակությունը այն ժամանակ չենք ցուցաբերել, վստահաբար կունենայինք այլ վիճակ, բայց գոնե առնվազն լավ է, որ 2022 թվականը ինչպես կանվանենք, կարող ենք անվանել, ամենատարբեր ձևերով կարող ենք անվանել, կարող ենք անվանել ագրեսիայի տարի, Հայաստանի նոր տարածքային կորուստների տարի, Լեռնային Ղարաբաղ խնդրի ավելի բարդացման տարի եւ այլն եւ այլն, այո, կարող ենք նաեւ այնպես անվանել, այդ եթե ուզում ենք օբյեկտիվ գնահատենք տարին, իրական գնահատականն այն է, որ սա լուրջ, լրջագույն, համակարգային, ինստիտուցիոնալ բարեփոխումների տարի է եղել, եւ ընդ ըստ էության մեր կառավարման բոլոր տարիները եղել են համակարգային, ինստիտուցիոնալ բարեփոխումների տարի, այն տարբերությամբ, որ եղել է մի փուլ, որ մենք բավարար համարձակություն չենք ունեցել բոլոր տեղերում այդ բարեփոխումները ունենանք, մենք հիմա ունենք այդ վճռականությունը բոլոր տեղերում այդ մտնել, այդ բարեփոխումը իրականացնել, քաղաքական կամք ցուցաբերել, չքմեղանալ, որովհետև այո, մենք գիտենք, մեր գիտելիքն էլ է բավարար, մեր փորձն էլ, մեր նվիրավածությունն էլ, մեր վճռականությունն էլ։ Նշեմ, որ նախագահ Վագեն Խաչատուրյանը եւս ելույթ է ունեցել, իր խոսքում նշել է, թե իրականում շատ դժվար տարի էր մեզ համար եւ ցավոք այդ դժվարությունները չեն ավարտվում։ Երեկ ավելի վաղ Նիկոլ Փաշինյան այցելել է արտաքին գործերի նախարարություն գերատեսչության 2022 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով, վարչապետին զեկուցվել է տարբեր ուղղությամբ տարվող աշխատանքների ընթացքի մասին։ Փաշինյանը նախանշել է Հայաստանի բարեկամ երկրների եւ գործընկերների հետ համագործակցությունը, սերտասնելու եւ առավել զարգացնելու առաջնահերթությունը։
Միացյալ Նահանգների կոնգրեսի հայկական հարցերով հանձնախմբի անդամ կոնգրեսական Ջուդիչուն անհրաժեշտ է համարում պատժամիջոցները Ադրբեջանի դեմ։ Հաշվի առնելով այն փաստը, որ նրանք բացահայտ հարձակվել են Արցախի վրա, 907 բանաձևը չպետք է չեղարկվի, որով Ադրբեջանը օգնություն է ստանում Վաշինգտոնից, ամերիկայի ձայնի զրույցում ասել է կոնգրեսականը։ Said that this was a direct violation. Մենք ասացինք, որ սա կրակի դադարեցման պայմանագրի ուղղակի խախտում է։ Անհրաժեշտ են պատժամիջոցներ Ադրբեջանի դեմ։ Հաշվի առնելով այն փաստը, որ նրանք բացահայտ հարձակվել են Արցախի վրա, 907 բանաձևը չպետք է չեղարկվի, որով Ադրբեջանը օգնություն է ստանում ԱՄՆ-ից։ Բայդենին ուղղված նամակը ստորագրած կոնգրեսական Ջուդիչուն կարևորում է ամենավարչակազմի արձագանքը Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակին, ընդգծելով անհրաժեշտ են էլ ավելի զորեղ միջոցներ Ադրբեջանի նկատմամբ, որոնց թվում կոնգրեսական Ջուն առանձնացնում է Ադրբեջանի պաշտոնյաների դեմ պատժամիջոցների կիրառումն ու ԱՄՆ ռազմական օգնության դադարեցումը Բաքվին։ Մենք պետք է համոզված լինենք, որ Ադրբեջանն իրականում առերեսվում է հետևանքներին իր գործողությունների համար, սակայն առաջնային արցախցիներին սնուն, դեղորայք եւ կարեւոր պարագաներ մատակարարելն է նրանց կենսունակությունն ապահովելու համար։ Հետևանքները կլինեն շատ աղետալի, եթե նրանք չբացեն այդ միջանցքը։ Իր հերթին ջենոսայդ ոչ կազմակերպության հետազոտական թիմի ղեկավար Նատ Հիլը ամերիկայի ձայնի հետ զրույցում անդրադառնալով միջազգային արձագանքին նշում է, այսօր նկատելի են ավելի շատ խոսքեր, քան գործողություններ։ Հիշեցնենք, որ ջենոսայդ ոչը միացել է մի շարք մարդասիրական կազմակերպությունների հայտարարությանը, ուր կոչ է արվում ցեղասպանության կանխարգելման կոնվենցիայի բոլոր կողմերին ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի միջոցով կանխել հայոց ցեղասպանության հերթական էջը եւ ապահովել մարդասիրական բոլոր միջազգային կազմակերպությունների անսահմանափակ մուտքը Լեռնային Ղարաբաղի տարածք։ Հիլը գտնում է, որ այսօր, երբ Ռուսաստանն ամբողջապես կլանված է Ուկրաինայում ընթացող զարգացումներով, ստեղծվել է հնարավորություն ԱՄՆ-ի ու այլ տերությունների համար ակտիվորեն ներգրավել հայ-ադրբեջանական գործընթացում։ Միացյալ Նահանգների համար այսօր լավ հնարավորություն է ստեղծվել այլ տերությունների ներգրավմամբ միջամտել եւ իրական միջնորդական դեր ստանձնել այստեղ։ Իմ ընկալմամբ այնտեղ է դիտորդական առաքելությունը, որը վստահ չեմ, թե որտեղ է այս պահին, սակայն գտնում եմ, որ այնտեղ անհրաժեշտ է ինչ-որ այլ կոնտինգենտ իրավիճակը վերահսկելու համար, քանի որ ռուսներն ակնհայտորեն ի վիճակի չեն այն կառավարել։ Նոյեմբերի 12-ից Լեռնային Ղարաբաղի միջանցքը փակ է քաղաքացիական տեղաշարժի եւ տրանսման համար, նշում է Նագորնո-Ղարաբաղ Observer-ի Twitter-յան գրառման մեջ։ Նշվում է, թե Կարմիր Խաչի միջազգային կազմակերպության դեպի Հայաստան հատուկեն բժշկական տարհանումներ են կատարվում։ Ներկայումս անցակետում նկատվում է Ադրբեջանի ոստիկանության ներկայությունը, նշված է գրառման մեջ։ Շվեդիայի հայ համայնքը բողոքի ակցիա է արել Ստոկհոլմում Ադրբեջանի դեսպանատան մոտ։ Ակցիայի մասնակիցները պահանջել են դատապարտել Լաչինի միջանցքի փակումը եւ պատժամիջոցներ կիրառել Իլհամ Ալիևի դեմ։ Արցախի պետնախարար Ռուբեն Վարդանյանը Ֆրանս 24 հեռուստաընկերության ուղիղ եթերում ներկայացրել է Ադրբեջանի կողմից Արցախի շրջափակման հետևանքով ստեղծված իրավիճակը եւ խոսել շրջափակման պատճառների մասին։ Ըստ պետնախարարի իրավիճակը բավական ծանր է, բայց Արցախում ապրող մարդիկ հավատում են, որ դա մեծ պայքար է հանուն անկախության։ Վարդանյանը նշել է, թե ադրբեջանցի այսպես կոչված էկոակտիվիստների մեծ մասը ծառայում են Ադրբեջանի հատուկ ծառայությունում։ Արցախում քաղաքացիների ազանգերի եւ տնտեսական մրցակցությունը կարգավորող պետական հանձնաժողովի կողմից իրականացվող դիտանցումների արդյունքում վերջին ժամանակաշրջանում արձանագրվել են առևտրային օբյեկտներից դուրս իրացվող որոշ գյուղմթերքի անհիմն բարձր իրացման գներ։ Հանձնաժողովը նախազգուշացրել է, որ խիստ միջոցները կիրառելու։ Ռուսական խաղապահ զորախումբը շարունակում է առաջադրանքներ իրականացնել Լեռնային Ղարաբաղի տարածքում։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունից են հայտնում, թե ռուս խաղապահների հրամանատարությունը շարունակում է բանակցային գործընթացը հայկական եւ ադրբեջանական կողմերի հետ Ստեփանակերտ-Գորիս ճանապարհով ավտոմոբիլային տրանսպորտի անխոչընդոտ շարժը վերսկսելու վերաբերյալ։ Նախագահ Վագան Խաչատուրյանը հանդիպել է Հանուն Հանրապետության կուսակցության նախագահ Արման Բաբաջանյանի հետ։ Հանդիպման անդրադարձ է կատարվել Հայաստանի ներքին եւ արտաքին քաղաքական մարտահրավերներին, դրանց լուսման ուղղությամբ իրականացվող քայլերին, ադրբեջանական ուժերի կողմից Լաչինի միջանցքի շրջափակմանը եւ այլ հարցերի։ 2022 թվականին Հայաստանում հիմնանորոգվել է մոտ 300 կիլոմետր ճանապարհ, միջին նորոգման աշխատանքներ են տարվել մոտ 153 կիլոմետր ճանապարհահատվածներում։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանին այս մասին զեկուցել են ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամից։
Ամանորի արդիվ բարեկային ծառայությունն ու ճանապարհային ոստիկանությունն իրականացնելու են ուժեղացված ծառայություն նախատոնական, տոնական եւ հետտոնական օրերին մայրաքաղաքում եւ բարեկային ծառայության կողմից սպասարկվող մարզերում շուրջօրյա իրականացվելու են ճանապարհային երթևեկության անվտանգություն ու առհասարակ հասարակական անվտանգության ապահովման ուղղված միջոցառումներ։ Հավանեք եւ միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում, ձեր մեկ գործողությամ մեկ քայլով կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել։ Իսկ մեր ձայնը օպերատիվության, անաչառության, ճշտամական ու կեղծ նարատիվների դեմ պայքարի մասին է։ Թբիլիսի պետական համալսարանի նախկին ռեկտոր Գյորգի Շարվաշիձեն նշանակվել է Հայաստանում Վրաստանի դեսպան։ Շարվաշիձեն զբաղեցել է Վրաստանի կրթության և գիտության փոխնախարարի պաշտոնը 2013-16 թվականներին։ Եվրամիության անդամ երկրների դեսպանները զգուշացրել են վրացական իշխանություններին Վրաստանի երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլի շուրջ ստեղծված իրավիճակի մասին։ Նրանք կոչ են արել իշխող վրացական երազան կուսակցության կառավարությանը կանխել Սաակաշվիլի իրավունքների խախտումը բանտում և հավելել են, որ երրորդ նախագահի մահը կարող է վերջակետ դնել Վրաստանի եվրոպական հեռանկարին։ Ադրբեջանի քաղաքբանտարկյալների մշտադիտարկման կենտրոնի զեկույցի համաձայն 2022 թվականի ընթացքում երկրում մարդյուրահունքների հետ կապված իրավիճակը վատ տարածվել է կրկին, նաև քաղաքական, քաղաքացիական և կրոնական ակտիվիստների վրա ճնշումներն են ավելի մեծացել։ Կենտրոնի տվյալներով 2022 թվականին Բաքվի գործադիր իշխանությունը ողոքի ոչ մի ակցիա չի համաձայնեցրել, իսկ խաղաղ ցույցերը դաժանորեն ճնշվել են, դրանց մասնակիցները բերման են ենթարկվել, արձանագրվել են նաև ձերբակալվածների խոշտանգման դեպքեր։ Իրանում այս գիշեր խոշոր զորավարություններ են մեկնարկել համակարգման գծով բանակի հրամանատարի տեղակալ Հաբիբոլա Սայարին հայտարարել է, որ ցամաքային, օթային և ռազմածովային ուժերի զոլֆաղար համատեղ զորավարությունները կազմակերպվել են երկրի հարավում, Ջասկում և Հորմուզի նեղուցից արևելք։ Այս զորավարությունների գլխավոր նպատակներից մեկը ըստ հրամանատարի զորքերի խորացված պատրաստությունն է հատուկ պայմաններում գործողությունների իրականացման համար։ Թուրքական Յոնեյլեմ հետազոտական ընկերությունը տարեվերջյան սոցհարցում է անցկացրել գալիք տարվա ընտրությունների վերաբերյալ։ Հարցին, թե առաջիկա ընտրություններին գործող նախագահ Էրդողանի օգտին կքվյարկեն, մասնակիցների 51.9%-ն ասել է, որ երբեք չի քվյարկի նրա օգտին։ Իսկ ընդդիմադիր Թեկնածուի և Էրդողանի միջև ընտրություն կատարելիս մասնակիցների 50.7%-ը նշել է, որ ձայն կտա ընդդիմադիր Թեկնածուի օգտին, իսկ 37.2%-ը Էրդողանին։ Չկողմնորոշվածները կազմել են 8.7%։ Սան Պաուլո քաղաքի հիվանդանոցում 82 տարեկանում քաղցկեղից մահացել է համաշխարհային ֆուտբոլի պատմության ընթացքում լավագույն ռմբարկու 20-րդ դարի լավագույն ֆուտբոլիստ Պելեն։ Պելեն ֆուտբոլային կարիերայի ընթացքում 1366 անգամ է դուրս եկել դաշտ, ներառյալ պաշտոնական և ընկերական խաղերը, ինչպես նաև զինծառայության ընթացքում անցկացրած հանդիպումները։ Նա Բրազիլիայի հավաքականի կազմում 3 անգամ 1958, 62 և 70 թվականներին վաստակել է ֆուտբոլի աշխարհի չեմպիոնի կոչումը։ Նա միակ ֆուտբոլիստն է, որը այդպիսի նվաճում է ունեցել։ Միացյալ Նահանգները Չինաստանին համարում է իր միակ մրցակիցը, որը ոչ միայն մտադիր է փոխել գոյություն ունեցող աշխարհակարգը, այլ նաև զարգացնում է տնտեսական, դիվանագիտական, ռազմական և տեխնոլոգիական ուժ այս նպատակին հասնելու համար, նշված է Պետդեպարտամենտի խոսնակ Վեդանտ Պատելի հայտարարության մեջ։ Ավելի վաղ Չինաստանի արտաքին գործերի նախարար Վանին հայտարարել էր, որ 2022 թվականին Չինաստանի դիվանագիտության առասքային ձեռքբերումներից է Վաշինգտոնի հեգեմոնիայի դեմ հաջող պայքարը և Վաշինգտոնի ուժային քաղաքականության դեմ պայքարը։
Իսրայելի խորհրդանը Քնեսեթը Բենյամին Նեթանյահուին հաստատել է վարչապետի պաշտոնում վերջին արտահերտ ընտրություններից հետո նա կղեկավարի աչակողմյան ուժերի կոալիցիոն կառավարությունը։ 73-ամյա լիդերը հավաստիացրել է, որ նոր կառավարության օրոք երկրում քաղաքացիական ազատությունների սահմանափակում չի լինի։ Սերբիայի նախագահ Ալեքսանդր Վուչիչը ասել է, որ Կոսովոյի հյուսիսում բնակվող սերբերը առաջիկա 1-2 օրում կապամոնտաժեն 9-նշան բողոքի տեղադրված բարիկադները։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ժոզեփ Բորելը ողջունել է Կոսովոյում լարվածության նվազեցման ուղված այս ջանքերը։ Նա հայտարարել է, որ այժմ առաջեշտ է առաջընթաց գրանցել Բելգրադի և Պրիշտինայի հարաբերությունների կարգավորման շուրջ երկխոսությունում, որն անցկացվում է Եվրամիության հովանու ներքո։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը Գերմանիային եւ մյուս դաշնակիցներին կոչի արել շարունակել զենք մատակարարել Կիևին։ Դա կարող է պարադոքսալ թվալ, բայց Ուկրաինայի ռազմական աջակցությունն ամենաարագ ճանապարհն է դեպի խաղաղություն, հայտարարել է Ստոլտենբերգը։ Նրա խոսքով անհրաժեշտ է այնպես անել, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հասկանա, որ ինքը չի կարողանա վերահսկողություն հաստատել ուկրաինական տարածքների նկատմամբ։ Նախագահ Վլադիմիր Զելենսկին կոչի արել ռուսական ագրեսիայի դեմ պայքարել միասնականության ոգով, նա ասել է, թե իր երկիրը դարձել է համաշխարհային լիդեր, նշել, որ այդ ընթացքում Ուկրաինան ոչ միայն տարածքները ազատագրել, այլև կարողացել է տուն վերադարձնել 1456 ռազմագերիների։ Զելենսկին շեշտել է, թե ուկրաինացիների պայքարը Եվրոպայի համար դարձել է խաղաղության և ազատության համար պայքարի խորհրդանիշ։ Միսկը Կիևից պահանջել է պատասխանատվության ենթարկել հրթիռի միջադեպի հետ կապված առնչություն ունեցող անձանց, այս մասին ասել է Բելարուսի արտաքին գերատեսչության մամուլի խոսնակ Անատոլի Գլազը։ Երեք Բելարուսի օթային տարածքում հակաօթային պաշտպանության կողմից խոցվել եւ վայր ընկել S300 տեսակի հրթիռ։ Հարվածային անօթաչու թռչող սարքերի գիշերային հարձակումը Կիևի եւ տարածաշրջանի վրա նպատակին չի հասել, այսօր վաղ առավոտյան հայտարարել է Կիևի շրջանային ռազմական վարչակազմի ղեկավարը։ Հակաօթային պաշտպանության ուժերը ոչնչացրել են անօթաչուները, ավելի վաղ հաղորդվել էր, որ այս գիշեր անօթաչու թռչող սարքերով հարձակման են ենթարկվել ուկրաինական մի շարք շրջաններ։ Հավանեք, սեղմեք զանգակի կոճակը եւ միացեք մեր բազմահազարանոց հետևորդների բանակին սոցիալական ցանցերում։ Ձեր մեկ գործողությամբ կօգնեք մեր ձայնը ավելի լսելի դարձնել, իսկ մեր ձայնը օպերատիվության, անաչառության, ճշնամական ու կեղծ նարատիվների դեմ պայքարի մասին է։ Տաղավարում աշխատած Վալոդիա Մուշարյանը, շարունակեք հետևել մեր ընթացքին։